2019 թվականն առանձնակի կարևորության տարի է Եվրոպական միության համար։ Մայիսի 23-ից 26-ն արդեն տեղի ունեցել Եվրոպական խորհրդանի ընտրությունները, որոնք վճռորոշ են եվրոպական քաղաքական նոր օրակարգի ձևավորման վրա ազդեցության տեսանկյունից։ Այժմ խոսենք Եվրոպական խորհրդանի այս ընտրությունների հիմնական առանձնահատկությունների մասին, այնուհետև անդրադառնանք ընտրություններից հետո մեկնարկած հիմնական գործընթացներին։ Առաջին հերթին պետք է նշենք, որ Եվրոպական խորհրդանի այս ընտրություններում վերջին 20 տարիներին տեղի ունեցած ընտրությունների համեմատ գրանցվել է մասնակցության ամենաբարձր ցուցանիշը՝ գրեթե 51%։ Սա խոսում է եվրոպացիների կողմից եվրոպական քաղաքական ինստիտուտների նկատմամբ վստահության աճի, ինչպես նաև եվրոպական քաղաքականության նկատմամբ իրենց ազդեցությունը մեծացնելու ցանկության մասին։ Բացի այդ, մասնակցության այս բարձր ցուցանիշը նպաստել է փոքր կուսակցությունների, օրինակ կանաչների, լիբերալների կողմից առավել մեծ թվով մանդատներ ստանալուն, ինչպես նաև թույլ է տվել հաղթահարել պոպուլիստների համար ակնկալվող հաջողության այդ մեծ ալիքը։ Հատկանշական է, որ Եվրոպական խորհրդանի այս ընտրություններից հետո Եվրոպայում ավանդական կենտրոնամետ ուժերը թույլատրել են իրենց դիրքերը խորհրդարանում։ Նրանք զգալի թվով մանդատներ են կորցրել, ինչի արդյունքում Եվրոպական խորհրդանի ձևավորումից ի վեր առաջին անգամ բացարձակ մեծամասնություն չեն կազմում խորհրդարանում։ Կենտրոնամետ ուժերը հիմնականում իրենց աջակցությունը ստացել են կենտրոնական Եվրոպայի երկրներից, իսկ վիճակագրական տվյալները ցույց են տալիս, որ արևելյան և արևմտյան Եվրոպայի երկրներում նրանց նկատմամբ վստահությունը զգալիորեն նվազել է։ Այժմ կենտրոնամետ ուժերը գտնվում են կոալիցիա կազմելու խնդրի առջև և ակտիվ բանակցություններ են ընթանում այլ քաղաքական խմբավորումների հետ կոալիցիա կազմելու ուղղությամբ, և ամենայն հավանականությամբ նրանց կհաջողվի կոալիցիա կազմել լիբերալների կամ կանաչների հետ։ Կարևոր է այստեղ նաև ուշադրություն դարձնել այն հանգամանքին, որ չնայած նրան, որ նրանք կկարողանան կոալիցիա կազմել, ամեն դեպքում պահպանելով իրենց առաջատար դիրքը խորհրդարանում, նրանք չեն կարողանա նույն թելադրող կարգավիճակում գտնվել և չեն կարողանա իրենք որոշել եվրոպական քաղաքականության գլխավոր առաջնահերթությունները։ Մյուս կարևոր հանգամանքն այն է, որ Եվրոպական խորհրդարանի այս ընտրությունները հերթական անգամ ապացուցեցին, որ Եվրոպայում պոպուլիստների նկատմամբ վստահությունը աճել է։ Վերջին տարիների ընթացքում պոպուլիստները կարողացել են իշխանության գալ գրեթե 11 եվրոպական երկրներում, և ուսումնասիրում ենք վիճակագրական տվյալները, տեսնում ենք, որ եթե 1998 թվականին պոպուլիստները հանդիսանում էին մարգինալ ուժ և աջակցություն էին ստանում եվրոպացիների ամենաշատը 7%-ի կողմից, ապա այժմ նրանց նկատմամբ վստահությունն աճել է ու նրանց պատրաստ է քվեարկել եվրոպացիների 25-ից 28%-ը։ Պոպուլիստների նկատմամբ վստահության աճը բացատրվում է մի շարք գործոններով, սակայն հիմնական փաստը, որ կարող ենք նշել, այն է, որ ավանդական եվրոպական քաղաքական վերնախավի նկատմամբ հիասթափություն կա եվրոպացիների շրջանում, ինչը պոպուլիստները շատ արդյունավետ կերպով կարողանում են օգտագործել և իրենց օգտին դիվիդենտներ շահել, վստահություն ձեռք բերել եվրոպացիների կողմից։ Մինչ ընտրությունները պոպուլիստների համար առավել մեծ արդյունքներ են կանխատեսվում, սակայն այդ բոլոր կանխատեսումները ամբողջովին չեն իրականացել։ Նրանք կրկին բարելավել են իրենց դիրքերը, սակայն նրանց ձեռք բերած մանդատների քանակը այնպիսին չէ, որ կարողանան վերափոխել Եվրոպայի ապագան, ինչպես պոպուլիստներն են մշտապես շեշտում։ Նրանք այժմ կկարողանան հիմնականում ազդեցություն ունենալ Եվրոպական խորհրդանի ընթացիկ քաղաքական գործընթացների նկատմամբ, կկարողանան ազդեցություն ունենալ Եվրոպական խորհրդանում օրենսդրական գործընթացների վրա, բյուջեի հաստատման, այլ ֆինանսական հաստատումների և այլնի վրա։ Սակայն այս գործընթացների նկատմամբ ազդեցություն ունենալու համար պոպուլիստների նախևառաջ անհրաժեշտ է կարողանալ միասնական և համախմբված հանդես գալ, ինչը նրանց պարագայում փոքր-ինչ վիճահարույց հարց է, որ եղել է տարիներ շարունակ Եվրոպական խորհրդարանում։ Նրանք չնայած բոլորն էլ դեմ են հանդես գալիս Եվրոպական միության հետագա ինտեգրմանը, սակայն իրենք էլ քննադատելով Եվրոպական միությունը տարբեր հարցերի շուրջ ունեն տարբեր դիրքորոշումներ, ինչը խոչընդոտում է նրանց մշտապես միասնական հանդես գալուն։ Հաջորդ կարևոր հանգամանքը, որ պետք է շեշտենք Եվրոպական խորհրդանի ընտրությունների կապակցությամբ, այն է, որ այս ընտրություններում կարողացել են զգալի հաջողության հասնել կանաչները։ Կանաչների կողմից մանդատների մեծ քանակի ձեռքբերումը խոսում է այն մասին, որ եվրոպացիները անհանգստացած են Եվրոպայում առկա բնապահպանական խնդիրներով, և սա թերևս վկայում է այն մասին, որ եվրոպական քաղաքականության մեջ բնապահպանական գիծը հետագա տարիների ընթացքում կարող է ուժեղանալ։
Կարևոր է շեշտել նաև Brexit-ի գործոնը, որը չէր կարող իր ազդեցությունը չունենալ Եվրոպական խորհրդանի ընտրություններում։ Այս գործոնն է թերևս հանդիսացել այն հիմնական պատճառը, որի արդյունքում Մեծ Բրիտանիայում շատ հետաքրքիր պատկեր է գրանցվել։ Եվրոպական խորհրդանի ընտրություններից դեռևս 6 շաբաթ առաջ ձևավորված Brexit կուսակցությունը կարողացել է հաղթանակ տանել ընտրություններում, իսկ ավանդական պահպանողական եւ լեյբորիստական կուսակցությունները գրանցել են վատ արդյունքներ։ Brexit-ի գործոնը կարող է նաև էական ազդեցություն ունենալ Եվրոպական խորհրդարանի այս շրջանում գործընթացների վրա, մինչև Մեծ Բրիտանիայի կողմից ԵՄ լքելը։ Պատգամավորները մինչև Brexit-ի գործընթացի ավարտը կարողանալու են մասնակցություն ունենալ Եվրոպական խորհրդարանում հիմնական նախաձեռնություններին, օրենսդրական գործընթացների ժամանակ քվեարկություններին եւ այլն։ Սրա հետ կապված թերևս նախատեսվում է, որ նրանք կփորձեն այնպես դիրքավորվել քվեարկությունների ժամանակ, որպեսզի հետ-Brexit-յան Եվրոպան նրանց առավել ձեռնտու լինի։ Նրանք վճռորոշ ձայն կարող են ունենալ Եվրոպական հանձնաժողովի նախագահի ընտրության ժամանակ 2020 թվականի բյուջեն հաստատելու գործում եւ այլն։ Ընտրությունից հետո հաջորդ կարևոր փուլը Եվրոպական միության գործադիր մարմնի Եվրոպական հանձնաժողովի նախագահի ընտրությունն է։ Մի փոքր այն մասին, թե ինչպես է ընտրվում Եվրոպական հանձնաժողովի նախագահ։ Դեռևս 2014 թվականին Եվրոպական խորհրդարանը ներկայացրել է առաջնորդող թեկնածու ինստիտուտը, ինչ է սա իրենից ենթադրում։ Սրա շրջանակներում նախընտրական քարոզարշավի ժամանակ եվրոպական քաղաքական կուսակցությունները ներկայացնում են այն հիմնական թեկնածուին, առաջնորդին, որը ընտրություններից հետո կարող է ստանձնել Եվրոպական հանձնաժողովի նախագահի պաշտոնը։ Այս մեխանիզմի վրա հիմնված Եվրոպայի խորհուրդը ձայների որակյալ մեծամասնությամբ եւ հիմնվելով Եվրոպական խորհրդանի ընտրությունների արդյունքների վրա առաջադրում է Եվրոպական հանձնաժողովի նախագահի թեկնածուին, որը պետք է ընտրվի Եվրոպական խորհրդարանի կողմից ձայների պարզ մեծամասնությամբ։ Այժմ արդեն Եվրոպական խորհրդանի ընտրություններից հետո քաղաքական կուսակցությունների միջև սկսել են բանակցությունները տարբեր դաշինքների կազմման, միավորման, համախմբման ուղղությամբ։ Դա նկատվում է ինչպես կենտրոնամետ ուժերի մոտ, այնպես էլ պոպուլիստական ուժերի մոտ, որոնք փորձում են միասնական հանդես գալ։ Այս պահին Եվրոպական հանձնաժողովի նախագահի գլխավոր եւ ամենահավանական թեկնածուն թերևս հանդիսանում է Եվրոպական ժողովրդական կուսակցության թեկնածու Մանֆրեդ Վեբերը։ Սակայն հետաքրքիր գործընթաց է ծավալվում այնքանով, որ երբ ԵԺԿ-ն առաջարկում էր Մանֆրեդ Վեբերի թեկնածությունը, նրանք գիտեին, որ Եվրոպայի խորհրդում ոչ բոլորն են միանշանակ վերաբերում Վեբերի թեկնածությանը։ Կան հակասություններ եւ օրինակ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը դեմ է հանդես գալիս Վեբերի թեկնածությանը եւ նա արդեն իսկ հայտարարել է այն մասին, որ եթե թեկնածու առաջադրվի ԵԺԿ-ի կողմից, ապա նա միայն կաջակցի Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի թեկնածությանը։ Հետաքրքիր գործընթաց է ծավալվում, ինչի արդյունքում ԵԺԿ-ն կանգնած է բարդ ընտրության առջև։ Եթե ԵԺԿ-ն շարունակի պնդել Մանֆրեդ Վեբերի թեկնածությունը, ապա Եվրոպայի խորհուրդը հաստատ չէ, որ կհաստատի հենց Վեբերի թեկնածությունը։ Այս պարագայում ԵԺԿ-ն կամ պետք է փոխի իր թեկնածուին, օրինակ Անգելա Մերկելին, որը դեռևս ոչ մի դիրքորոշում չի արտահայտել Մակրոնի այս առաջարկի վերաբերյալ։ Եթե համաձայնի Անգելա Մերկելի թեկնածությանը, սա կենթադրի, որ 2014 թվականի ներդրված մեխանիզմը, առաջնորդող թեկնածուի մեխանիզմը այս ընտրություններից հետո տապալվում է եւ չի կարողանում հաջող գործել։ Սակայն հակառակ պարագայում նա ստիպված պետք է համաձայնի այլ կուսակցության թեկնածուի առաջադրմանը եւ ընտրությանը, ինչպեսին կարող է լինել լիբերալների թեկնածու Մարգրետ Վեստենգերը կամ սոցիալիստների թեկնածու Ֆրանս Տիմերանսը։ Թե ով կլինի Եվրոպական հանձնաժողովի նախագահի թեկնածուն, այդ մասին պարզ կլինի հունիսի 21-ից 22-ը կայանալիք Եվրոպայի խորհրդի գագաթնաժողովի ժամանակ, երբ արդեն անդամ պետությունները համաձայնության կգան թեկնածուի շուրջ։ Մի փոքր կցանկանայի խոսել նաև Եվրոպական խորհրդանի ընտրություններից հետո Հայաստանի հետ հարաբերությունների եւ դրանց ազդեցության մասին։ Կարևոր է նշել, որ գլոբալ առումով Եվրոպական խորհրդանի այս ընտրություններից հետո էական փոփոխություններ չեն գրանցվել խորհրդարանում եւ քաղաքական ուժերի վերադասավորումները կտրուկ չեն։ Սա ենթադրում է, որ քաղաքական կուրսի կտրուկ փոփոխություն չի ակնկալվում Եվրոպայում։ Սակայն մեզ համար կարևոր է ուշադիր հետևել գործընթացներին, որ այժմ տեղի են ունենում Եվրոպայում եւ Եվրոպական հանձնաժողովի նախագահի, ինչպես նաեւ հանձնաժողովականների ընտրությունից հետո արդեն
են փորձել ծանոթություններ կապեր հաստատել համապատասխան ներկայացուցիչների հետ, որպեսզի կարողանան քննարկել հետագայում քաղաքական օրակարգի թարմացումների անհրաժեշտությունը, փոխադարձ քաղաքական ակնկալիքները եւ այլն։